Նախ սկսենք նրանից, որ հիմա դիտորդներ են տեղակայվելու հայ-ադրբեջանական սահմանին, արդյոք հանդիպում ունեցել եք առաքելական խմբի ներկայացուցիչների հետ եւ ընդհանուր ինչ հույսեր եք կապում սրանով, արդյոք լարվածությունը կթուլացնի։ Տեխնիկական խմբի հետ ենք հանդիպում ունեցել Վայոց ձորում, բայց առաքելություն իրականացնող խմբի հետ դեռ հանդիպում չենք ունեցել։ Ձեր մարզկա Գեղարքունիքի մարզ գալու են, պարզապես։ Այո, գալու են, անպայման։ Ճիշտն ասած, քանի հոգին այդ մասով դեռ տվյալները հստակեցված չի, բայց որ մարզում լինելու են եւ բարեկային ծառայություն իրականացնելու են, դրա մասին եղել է քննարկում։ Տեխնիկական խումբը որևէ ձեկուց հանդես եկավ, արդյունքները տեսակ գոհացրեց։ Տեխնիկական խումբը դա այն խումբն էր, ովքեր որ քննարկում էին, որ մարզում են տեղակայվելու դիտորդական խմբերը եւ ինչպիսի ծառայություններ են պետք իրենց մարզում, որպեսզի իրենք տեղակայվեն։ Դրա մասին է եղել քննարկումը։ Սահմանի երկայնքով իրենք բարեկային ծառայություն են իրականացնելու, մոնիտորինգ են անելու։ Իսկ արդեն իրենք Հայաստան եկել են դիտորդական։ Իրենց Հայաստանում լինելու մասով այս պահին չեմ կարող ոչինչ ասել։ Բայց ընդհանուր առմամբ ինչ որ դրական տեղաշարժ կամ ինչ որ որևէ փոփոխություն կա, թե նույնն է մնացել շփման գծում, հա, այդ սահմանամերձ գյուղերի ուղղությամբ գրախույցները, այս ընդհանրապես այս ԵՄ-ի թեմաները որ կա, մի քանի ամիս է։ Այնուամենայնիվ պասիվություն նկատվել էր նախորդ երկու ամիսների իրենց կազմակերպած ծառայության ժամանակահատվածում, այնպես որ մենք դրական ենք գնահատում նրանց ներկայությունը։